Faktör TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցին, բարև ձեզ, պարոն Սաքունց, Հայաստանի վարչապետը փոխօգնության խնդրանքով կամ պահանջով կամ հորդորով դիմեց Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, պաշտոնական մեկնաբանություն կա, որ արդեն այդ խորհրդակցությունները սկսված են, սակայն թե ինչ փոխօգնության մասին է խոսգնում, մանրամասները չի հաղորդվում, Զորապնացականյանը այսօր ազգային ժողովում հրաժարվեց ավել մանրամասներ հայտնել, պարոն Սաքունց, ըստ ձեզ մենք ինչ ենք ակնկալում? Եկեք նախ ֆիքսենք, որ ոչ մեկը չենք տեսել այդ նամակը ամբողջությամբ, եւ հիշում եք, երբ որ առաջի մեկնաբանությունը տրվեց խնդրանքով այդ ձևակերպմամբ դիմելու մասին, ես չգիտեմ, կամ որովհետեւ մեկը տեքստը ծանոթ չի, որպեսզի հասկանա, թե այդ ձևակերպում ինչպիսին է, սա մեկ։ Երկրորդը հարց, իսկ ելում պետք է դիմեր, չէ՞, շատ տրամաբանական հարց է, եթե կա հայ-ռուսական փոխօգնության պայմանագիր, բնականաբար այդ պայմանագրի շրջանակում, լիներ հայ-գերմանական պայմանագիր նման բնույթի, ձևակերպված կամ ընդունված, բնականաբար ըստ այդ մեխանիզմը պետք է դիմվի։ Հայաստան ռազմական դաշնակից է, Ռուսաստանն է, փաստը է։ Եթե, այսինքն, այս պահին, այս իրավիճակներում, այն ռեսուրսը, որը նախատեսված է միջպետական պայմանագրով, պետք է այդ ռեսուրսը գործի գցել։ Եվ դրա համար այդ տրամաբանությունն է աշխատում, եւ իհարկե ես լիովին հասկանում եւ ընկալելի է, որ չպետք է շատ մանրամասներ լինեն, որտեղ պատերազմական իրավիճակում պայմանագրի երկրորդ հոդվածով սահմանված ընթացակարգով տրամադրվող օգնությունների ծավալի, չափի, կառուցվածքի վերաբերյալ հարցերը փոխադարձ կոնսուլտացիաների, հա, ինչպես այդ հոդվածում է նշված, շրջանակում է լուծվում։ Կունենա դա անպայման ռազմական, բնականաբար, բաղադրիչը, որը այս պայմաններում իհարկե պետք է ունենա գաղտնիության որոշակի ծավալ, եւ դա եւ վերաբերում է երկու պետությունների կոնսուլտացիաների կամ խորհրդակցությունների շրջանակում, հա, լուծվելի քարտ դա ընդամենը։ Ինչքանով է դա լինելու արդյունավետ, ինչքանով է դա արդյունավետ, դրա մասին մենք կարող ենք գաղափար կազմել իրավիճակի փոփոխության, հա, միջոցով։ Բայց պարոն Սաքունց, պետք է նկատել, որ մեկ ամսից ավելի ռազմական գործողությունները շարունակվում են եւ միայն հիմա, հա, դիմեց Հայաստանի Հանրապետությունը։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը, ինչ փոխվեց, որ ոչ սկզբում դիմեց, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բուն տարածքը թիրախավորվել էր նաեւ պատերազմի հենց սկզբնական շրջանում։ Գիտեք, այո, թիրախավորվել էր առանձին, ուրեմն, էպիզոդներով, բայց ինտենսիվությունը մեկ, եվ երկրորդը նույնն է, պայմանագրի տրամաբանությունից ելնելով ենք խոսում, հա, սպառնալիքների ծավալը, երբ որ գնահատվում է քաղաքական ղեկավարության կողմից ռազմական ղեկավարության տրամադրած տեղեկությունների հիման վրա, ժամանակը որոշում ես դրա, այսինքն ոչ թե հենց այնպես ասենք, թե միանգամից կարող ես դու նույն միջպետական պայմանագրի, ուրեմն, տրամաբանությունն է հուշում, հա, այդ ժամանակ է հուշում, եւ այն բոլոր այն հարցադրումները, թե ինչու շուտ, ինչու ոչ, ինչու ուշ, ինչու ոչ ավելի, հա, շուտ եւ այն կամ սկզբան, դրանք նույնիսկ պետքն են, դրանք բոլորը կարող են պատասխան ստանալ միայն այդ տեղեկատվության հիման վրա, այսինքն, որտեղ հենց միջպետական պայմանագրի տրամաբանության հիմքում ընկած է սպառնալիքների գնահատման հիման վրա։ Իսկ դուք ունեք այդ հարցի պատասխանը, ինչու Հայաստանը հապկին չդիմեց, այլ անմիջապես դիմեց Ռուսաստանի Դաշնությանը։ Ես այդ հարցի պատասխանը իմ կարծիքը կարող եմ ասել, որ հապկում իրավիճակը, եթե նայենք պետությունների ցանկը, հա, ովքեր են Բելարուս, Ռուսաստան, Ղազախստան, Կիրգիզիա, Ղրղստան եւ Թաջիկստան, այդ Հայաստանի հետ միասին, հապկը որպես կոլեկտիվ պայմանագիր
եւ որում այլ առանցքային դեր ունի Ռուսաստանի Դաշնությունը, պետք է որպեսզի նա իր օգնությունը տրամադրի լինի բոլոր պետությունների համաձայնությունը։ Այսինքն հիմա ինչքանով է տրամաբանական հարցը տեղափոխել մի մարմին, որտեղ այլ պետ, այսինքն որոշում կայացնողների քանակը երբ որ ավելանում է, թիվ ավելանում է, այդ որոշման ընդունման ակնկալելիք, որոշման ընդունման հավանականությունը նվազում է։ Ճիշտ է, այսինքն զուտ մեխանիկական տեսակետից։ Բայց ՀԱՊԿ անդամ երկրները մեր դաշնակիցներն են համարվում, նրանց ցուցադրի ԵՏՄ անդամ են։ Ինչու պետք է համոզված չլինենք, որ նրանք մեզ աջակցելու են։ Ես նույնիսկ եմ ասում, որովհետև նույնիսկ եմ ասում, զուտ օպերացիոն տեսակետից, զուտ մեխանիզմի տեսակետից, հա, մենք տեսնում ենք, որ այդ կոլեկտիվ կոմպրոմիսային, հա, որոշումներ ընդունող մարմինները ոչ միայն ՀԱՊԿ-ի առումով, այլ նաև բոլոր միջազգային մարմինները ունեն որոշակի սահմանափակումներ, ես դա ոչ միայն ՀԱՊԿ-ի, բայց հաշվի առնելով նաև ՀԱՊԿ-ի անդամ պետությունների տարիներ շարունակ վերաբերմունքը, օրինակ նույն Ղազախստանը, որը առանձին պայմանագիր կնքեց Էրդողանի հետ փոխօգնության պայմանագիր, այն էլ ռազմական բնագավառում, բնականաբար դա ամենևին էլ այս պայմաններում, հա, չես կարող համարել բարենպաստ այն քայլը, որը հույս է տալիս կամ հիմք է տալիս ենթադրելու, որ ՀԱՊԿ-ի շրջանակում այդ հարցը առաջադրելու դեպքում կարող է, ասենք, թե ստանալ առնվազն Ղազախստանի աջակցությունը։ Ել չեմ խոսում այն հայտնի դեպքը, երբ որ ՀԱՊԿ-ի շրջանակներում, կարծեմ թե ԵԱՏՄ-ի շրջանակներում հանդիպման ժամանակ Ղազախստանի ղեկավարը այն ժամանակ կարդաց, հնչեցրեց Իլհամ Ալիևի հայտնի նամակը, որը ընդհանրապես որևէ տրամաբանության մեջ չէր մտնում, այսինքն այնպիսի մի մարմին է, որտեղ ոչ անդամ երկրների դիրքորոշումը, անդամ երկրի դիրքորոշումը ներգրավվում է, ներկայացվում է եւ դա փորձում են որպես գործոն դրել։ Այդ առումով իհարկե շատ տրամաբանական է, որ մեկ պետության հետ ունենալով պայմանագիր, որը առանցքային պետությունը հենց ՀԱՊԿ-ի, մենք գոլոզ գիտենք, որ այդ ամբողջ կառույցները, թե ՀԱՊԿ, թե ԵԱՏՄ-ը կառուցված է Ռուսաստանի Դաշնության բազայի հիման վրա։ Ինչ տրամաբանություն կա հարցը բարձրացնել այնտեղ, ավելորդ ուրեմն ինչ-որ ժամանակ ծածկել, հա, սպասելով ինչ-որ որոշումների, երբ որ այդ որոշումների ուրեմն կայացումը կախված է, կախված է ամեն մի անդամ պետության դիրքորոշումներից, դրա ռիսկը բավական մեծ է, այսինքն ժամանակատար եւ բավական կասկածելի է, հա, իսկ մեր պետության հետ որտեղ որի հետ ունես ուրեմն միջպետական փոխօգնության պայմանագիր դեռևս 97 թվականին, այդ մեխանիզմը ավելի արդյունավետ է, ավելի կոնկրետ է, որովհետեւ այդ դիմացի պետությունը արդեն զուտ իր պայմանագրային պարտավորությունների կատարման տեսակետից պետք է մոտենա։ Ասացեք, խնդրեմ, արդյոք այն, որ Հայաստանը փաստորեն միայն Ռուսաստանին է դիտարկում որպես պետություն, որից կարող է աջակցություն ստանալ, խոսքը ռազմական աջակցության մասին է, չի նշանակում, որ Հայաստանի միակ դաշնակիցը մնացել է Ռուսաստանը և ըստ երևույթին քննություն հանձնեց հայ-ռուսական բարեկամությունը նաև այս պատերազմը, և ռուսները այդ քննությունը հանձնեցին, հայկական բանակը շուրջ 40 օր դիմակայում է ադրբեջանական հարձակումները, և կան գնահատականներ, որ ռուսական մատակարարումների շնորհիվ է դա Ալիևն է դժգոհում, բացի այդ նաև այլ մեխանիզմներ են գործածվում, ինչ կարող եք ասել։ Ուրեմն ես կարծեմ սկզբում ասեցի եւ հիմա ասում, եթե մենք ունենայինք նույն բովանդակության, ասենք հայ-գերմանական պայմանագիր, օրինակ, կամ հայ-ֆրանսիական պայմանագիր, կամ հայ-ամերիկյան պայմանագիր, ինչ ստեղծել ենք, եթե օգտագործում ենք, ինչ կա, ինչ ձևավորվել է անցած ուրեմն տարիների ընթացքում, եթե ունենայինք մի քանի այդպիսի փոխօգնության պայմանագրեր տարբեր պետությունների հետ, չէ՞, ուրեմն այդ բոլոր այդ պայմանագրերը, որոնք ունեն ռազմական օգնության կոմպոնենտը։ Բայց դուք համամիտ եք, որ քննությունը հանձնեցին ռուսները։ Գիտեք, սա հարց է, որի պատասխանը ակնհայտ է, որ նույն Իլհամ Ալիևը, ռեժիմը, որը երկար ժամանակ ուրեմն ողոքում է զարմանալիորեն Ռուսաստանի, հա, հենց ինքը բավական մեծ մատակարարումներ ստանում է նաև Ռուսաստանից։ Սա փաստ է։ Այսինքն, այնպես չի, որ ասենք, թե իհարկե հիմա ռազմական եւ քաղաքական աչակցությունը Էրդողանի ռեժիմը ուղղակի տրամադրում է Իլհամին,
ռազմական գործողությունների պլանավորման եւ այլն եւ այլն, բայց տարիներ շարունակ ռազմական սպառազինությունների գերակշիռ մասը ի վերջո ձեռք է բերված Ադրբեջանի կողմից, նաև նույնը Ռուսաստանից, ճիշտ է, սա մասին, որը համարվում է որպես բիզնես, այնպես որ եկեք մենք այս իրավիճակում, հա, թե ինչ է եղել, դա արձանագրում ենք, ինչու է եղել, դա հարցին պետք է հետո անդրադառնանք, որտեղ կրկնեմ, ձևավորված լիներ ռազմական փոխօգնության այլ պայմանագրիչ, այլ պետությունների հետ, այլ պետությունների հետ կնքված պայմանագրերի շրջանակում, հա, նրանք էլ քննություն պետք է առնեն։ Եվ այստեղ շատ կարևոր հանգամանք է, որ ոչ թե պայմանագիր կնքող պետությունները պետք է մեկը լինի ենթարկվող կամ հպատակող և մյուսը ուրեմն թելադրող, այլ հավասար գործընկերներ։ Եվ այս տեսակետից իմ համոզմամբ Հայաստանի իշխանությունները ժամանակի առումով, իմ համոզմամբ, իմ կարծիքով, հետևելով ռազմական գործողությունների ժամանակացույցը, որոշել են դիմել այն ժամանակ, երբ որ դրա անհրաժեշտությունը եղել է։ Բայց մի բան չմոռանանք, հիմա պատերազմի առաջնագծում ռազմական գործողությունների ամբողջ ծանրությունը, ռազմական դիմակայումը, ագրեսիայի, դա իրականացվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, Արցախի պաշտպանության բանակի միջոցով։ Եվ դա բնական է, չէ՞։ Ոչ թե դա բնական է, դա արձանագրենք, այսինքն այստեղ խնդիրը կարող է նրան, որ այն տեսակետները, որ ես հասկանում եմ աշխարհակրթական տարբեր, ինչ-որ մոտեցում, առաջի պատասխանատուն և առաջի, ուրեմն առաջնագծում զոհերը, և այդ կրում ենք մենք, որպես պետություն, աչակից պետություն, անվտանգություն ապահող պետություն Արցախի բնակչության, և դրա համար, որպեսզի մենք կարողանանք այդ ավելի արդյունավետ կանխենք, դրա համար բոլոր միջպետական տարբեր ուրեմն գործիքներ պետք է օգտագործել, ոչ թե այն տեսակետից, որ ենթադրենք խնդրում ենք խնդրելու տեսակետից, այլ որպես գործընկեր պետություն, գործընկերությունը ում հետ որ ձևավորվել է, նրա հետ դիմում ես, այսինքն այդ մեխանիզմն ես աշխատացնում։ Դե որևէ մեկը չի ասում, որ խնդրում եք բանսակունց։ Արևմուտքը ժողովրդավարության և մարդու իրավունքների դասեր է տվել տարիներ շարունակ, այդ թվում մեզ։ Նույն Եվրոպական միությունը, նույն ՆԱՏՕ-ն, հա, այդ արժեքներն են դավանել և մեզ էլ ասել է, որ մենք ջատագով ենք և այլն մեզ սովորեցրել են, ինչպես բանտերում, բանակում և այլ տեղեր փաստորեն մարդու իրավունքներ պաշտպանել։ Եվ այսօր ինչ ենք տեսնում, երբ Արցախում հումանիտար աղետ է, երբ ընդհանրապես 46 քաղաքացիական անձ է սպանվել ադրբեջանական բանակի կողմից, 144-ը վիրավորվել է, չկա ընդհանրապես ձայն, որևէ մեկը չի նկատում, թե Արևմուտքում նկատի ունեմ, թե Միացյալ Նահանգները, թե Եվրամիությունը, որը կարող էր հումանիտար աջակցություն ցուցաբերել, ռազմական աջակցություն, նրանցից ոչ մեկ բնական է չի կարող սպասել։ Այ դուք ինչպես եք գնահատում Արևմուտքի այս դիրքորոշումը։ Ուրեմն Արևմուտքը, Արևմուտքը ընդհանուր ծավալով, ՆԱՏՕ, Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, եթե մենք Արևմուտք պայմանական ասում ենք, Եվրամիություն, Եվրոխորհուրդ, դուք նշեցիք, ասենք թե ՆԱՏՕ, նմանապես այսպես պայմանական արևելք, որը իրենց ներկայացնում է, ասենք, հանձինս ԵԱՏՄ-ի և ՀԱՊԿ-ի, ես մենք անդրադարձանք ՀԱՊԿ-ի մեխանիզմ, չէ, որը նույն կոնստիտուցիային հիմա վրա է, պայմանագիրը կա փոխօգնության, բայց այդ պայմանագիրի գործիքցելու մեխանիզմը կոնսենսուսային է, և արձանագրեցինք, որ այդ կոնսենսուսային մեխանիզմը տվյալ դեպքում արդյունավետ չէ։ Եթե լիներ Հայաստանը կդիմեր։ Հիմա Արևմուտքի հետ կապված ակնկալիքները երկու մարմինների հետ կապված, մեկը Եվրոմիություն, այսինքն քաղաքական մարմիններ, միջպետական, մյուսը ՆԱՏՕ։ Մենք ՆԱՏՕ-ի անդամ չենք, բայց ՆԱՏՕ-ի հետ ունենք գործողությունների ծրագիր, համագործակցության ծրագիր, որի շրջանակում մենք մեր պարտավորությունը միջազգային ահաբեկչական գործողությունը կատարում ենք։ Եվ այդ հարցը
քաղաքացիական հասարակության կողմից ՆԱՏՕ-ի արժի բարձրացվել է եւ ՆԱՏՕ-ի անդամ պետությունների արժի բարձրացվել է։ Դուք եք նամակողարկել քաղաքացիական հասարակության ուրեմն ներկայացուցիչները, որ ՆԱՏՕ-ի անդամ պետության Թուրքիայի կողմից կատարվում են գործողություններ, որոնք ամբողջովին հակասում են ՆԱՏՕ-ի քաղաքականությանը, այն է թե ցեղասպանություն իրականացնելու առումով եւ ըստ էության դա ցեղասպանությունը ժխտելու քաղաքականության շարունակությունն է, եւ թե ահաբեկիչներին նաեւ ներգրավելու, այլ նաեւ դրանով նաեւ ահաբեկչական գործողությունների աշխարհագրությունը ընդլայնելու գործառույթի իրականացում, եւ այստեղ իհարկե նույն ակնկալիքը ունենալ, ասենք թե ՆԱՏՕ-ից հա որոշոր ունենք, ասենք թե հապկից չես կարող ունենալ։ Ստացակ պատասխան ՆԱՏՕ-ից։ Առայժմ մենք չենք ստացել, բայց ես գիտեմ, որ մեր կողմից բարձրացված հարցերը բավական շատ լուրջ քննարկման առարկա են։ Որոշումների առումով, նույնիսկ ինքը կրկնում, որ ՆԱՏՕ-ն էլ կոնսենսուսային մարմին է։ ՆԱՏՕ-ն ունի եւ պարտավոր է իհարկե իր անդամ պետության ոչ պատշաճ վարքագծի հետ կապված քննության առնել։ Այնպես ինչպես ասենք այս պատերազմական գործողությունների ընթացքում Հապկի անդամ պետության Ղազախստանի վարքագիծը, որը սեպարատ պայմանագիր է կնքում Էրդողանի հետ, նույնպես պետք է քննության հարց դարձնի։ Հասկանալով դուք շատ լավ գիտեք, պարոն Սարգսյան, ՆԱՏՕ-ի շահունակները որոնք են։ Այնտեղ մտնում է ահաբեկչությունը։ Թուրքիան այսօր ահաբեկիչները մատակարարում Ադրբեջան։ Ինչու ՆԱՏՕ-ն պատժամիջոց չի դիտարկում։ Ես ՆԱՏՕ-ի փոխարեն չեմ կարող պատասխանել։ Չէ, դեռ մեկնաբանություն։ Ես ինչպես ՆԱՏՕ-ի փոխարեն չեմ կարող պատասխանել, այնպես էլ չեմ կարող պատասխանել ՕԴԿԲ-ի, հա, Հապկի փոխարեն։ Բայց մենք արձանագրում ենք իրավիճակները, հա, որպեսզի մենք տարբերակված մոտեցում ցույց չտանք, պետք է լինել օբյեկտիվ։ Այստեղ չի գալիս այն համոզմունքը հաստատվում, որ գործում են շահեր, չկան արժեքներ, պարոն Սարգսյան։ Բնական ՆԱՏՕ, եթե այստեղ շահեր ունենար հանձին Հայաստանի, շատ շուտվանի։ Ես հիմա այդ ահաբեկիչների հարցերը լուծացնեմ։ Հաջորդ հարցը անցնեմ, հա։ Ուրեմն ՆԱՏՕ-ի հարցով ես ասացի, որ ՆԱՏՕ-ն ուղղակի լուրջ ունի, եւ ընդհանրապես գիտեք, միջպետական կառույցները հիմա լուրջ փորձության են ենթարկվում։ Նույն ՆԱՏՕ-ի անդամ պետությունը Թուրքիան, ՆԱՏՕ-ի մեկ անդամ պետության Ֆրանսիայի հետ բավական լուրջ հակասությունների մեջ են։ Հունաստանի հետ։ Հունաստանի հետ լուրջ հակասությունների մեջ են, չէ՞։ Այսինքն, եթե դուք նայեք ՀԱՊ կամ ՆԱՏՕ որպես միջպետական ռազմական կառույցներ, ՆԱՏՕ-ն իհարկե ոչ միայն ռազմական, այլ ռազմաքաղաքական, ապա մենք տեսնում ենք, որ նոր աշխարհ, այս նոր պայմաններում միջպետական կառույցները որոշակի այդ դուրս նշեցիք, փորձությունների են ենթարկվում, եւ դա այդ փորձությունների ամբողջ իմաստը ո՞րն է, որ այն մեխանիզմները, որոնց հիմա վրա այդ կառույցները ստեղծվել են եւ գործում են, այդ մեխանիզմները պատասխաններ չունեն, երբ որ անդամ պետությունները այդ մեխանիզմների հետ կապված իրենց պարտավորությունները չեն կատարում։ Հասկանալի չէ, այսինքն պարտավորությունների չկատարումը հանգեցնում է խնդիրների, եւ այդ խնդիրների, առաջացած խնդիրների լուծման մեխանիզմ այդ մարմինները չեն ձևավորել։ Ինչպես ասեցի, Հապկի դեպքում ակնհայտ է Ղազախստանի պահվածքը, երբ որ դու այդ անդամ պետության հետ մեկ այլ պետություն, որը ուղղակի աչակցում է եւ դա փաստ է, չէ՞, Թուրքիան, դու նրա հետ պայմանագիր ես կնքում։ Նույն Թուրքիան, ուրեմն ՆԱՏՕ-ի կազմում լինելով, խնդիրները առաջացում արդեն ՆԱՏՕ-ի կազմակերպության շրջանակում։ Այսինքն մենք այստեղ արձանագրում ենք, որ կա մի հատ պետություն, հանձինս ուրեմն Թուրքիայի եւ հանձինս Էրդողանի ռեժիմի, որը իրեն կարում է բացարձակ խուլիգանի նման։ Եվ սա այս խուլիգանական միջազգային ասպարեզում վարքագիծը, հա, մեղմելու, զսպելու մեխանիզմներ թե Հապկի շրջանակում, եթե թե ՆԱՏՕ-ի շրջանակներում, այս բանը մենք չունենք։ Սա արձանագրի։ Ինչ վերաբերում է Եվրոմիության, այո, մենք Եվրոմիության հետ որպես ուրեմն կառույց, միջպետական կառույց ունենք պայմանագրեր, որը վերաբերում են ներպետական, հա, ուրեմն բարեփոխումների։ Մարդու իրավունքներ, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս պատերազմը որպես մարդու իրավունքի, իսկ դա իրապես դա մարդու իրավունքի թիվ մեկ մարտահրավերն է, Եվրոմիությունը պետք է ուրեմն շատ ավելի, ուրեմն ոչ թե շատ ավելի, հստակ դիսկորոշում արտահայտել։ Եվ մենք տեսանք, որ Եվրոմիության մեխանիզմները մարդու իրավունքների նկատմամբ սպառնալիքների առումով, դեպի մենք մարդու իրավունքների հետ կապված ԵԱՏՄ-ը չենք կարող ակնկալել։ Բնական է։
Չկա ներից եւի հաց։ Բայց որտեղից էլ ակնկալում ենք պատասխանում չկա։ Եվրամիությունը դեմ գործողությունների առումով չունի պատշաճ արդյունավետ մեխանիզմներ շահեր չունի պարոն Սակուցայ այդտեղ չունի մեխանիզմներ եթե տեսեք եթե ասենք թե Հունգարիայի նման պետությունը որը եվրոմիության անդամ պետություն է ակնհայտ իր վարկածով խախտում է իրանքի գերակայության սկզբունքը իր կառավարման ոճով կոռուպցիոն է այլատյաց է Եվ Եվրոմիության կողմից կիրառվող միջոցները կանխելու նման վարկագիծը որտեղ արդյունք չի տալիս ես արդեն նույնիսկ իր անդամ պետություն լինելով հանդերց հա ես բնականաբար արձանագրում եմ եւ դրա մասին մենք քննադատական մեր մտածումները ժամանակին ասել ենք եւ հիշեցնենք որ նույն Եվրոմիության հետ երբ որ Հայաստանը այդ ասոցիացիան ուրեմն Արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագիր պետք է կնքեր Մեկ դիշերվան քաշքում Հայաստանը հրաժարվեց ասոցիացիան համաձայնագիրը։ Եվ այսօր ցույց է տալիս, որ սխալ չարեց պարոն Սակունցով։ Սխալ չարեց Հայաստանը ընտրելով ռուսական ուղղությունը, որովհետև աջակցությունը այսօր Ռուսաստանից է գալիս։ Եկեք ես այդ դա մանիպուլացնում է, երբ որ ասում են ռուսական կամ արևմտյան։ Խնդիրը վերաբերում է ռեժիմներին։ Արժեքային ձևավորման հիմքում, այսինքն դու ընտրում ես այն գործընկերը, այդ ուղղությամբ, որը կարևոր է քո ներքին բարեփոխումների համար քո ներքին բարեփոխումները բովանդակությունը հիմք են հանդիսանում կամ մղում ենք այս արտաքին գործընկերներ ուրեմն փնտրելու հա սա տրամաբանական ուրեմն գործընթաց է այն որ մենք ժամանակին դա 7 տարի առաջ է չէ վերջինը ասում մենք եղանք Եվրոմիության համար հոսալի որպես գործընկեր ոչ հասկանում եք, ես հիմա չեմ ասում մեղքը մերն է։ Անկախ նրանից դա վերջնաշուն այս մոտեցումը պետք է ունենա։ Բայց կան հարցեր, որ Եվրամիությունը պետք է ակտիվ լինել։ Մարդու իրավունքները չեն ճանաչում սահմանները։ Ես ասում եմ, այս քանի օրը շատ կարևոր է, որպեսզի ես մի անգամ նշեցի դիվանագիտության, դիվանագիտական աշխատանքի կարևորությունը։ Ինչպես ենք աշխատել միջազգային կառույցների հետ, որպեսզի մենք ընկալվենք որպես վստահելի գործընկեր։ 1 այդ նույն արժեքների վրա հիմնված եւ այդ արժեքները կարեւորող որպես գործընկեր, հասկանում եք սա մասին ախոսքը, բայց նույնս է կրկնում, այսքանով հանդերձ, այն սպառնալիքը եւ այն մարտահրավերը, որը իրապես գոյաբանական է, հա, այդ սպառնալիքը անկախ նաեւ թե ինչպիսին արժեքներ ունես եւ այն, դա ինքը անընդունելի է գլոբալ առումով։ Միջազգային կառույցները, ես հիմա դուք ասում եք թե գնահատական չի տրվել, տրվել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն գլխավոր հանձնակատարը։ Կոչ են արել դատապարտել։ Չէ, ինքը գնահատեց Ղարաբաղում այդ ռազմական գործողությունները, հա, նման ռազմական հանցագործություն գնահատելու որպես պատերազմի հանցագործություններ։ Սա նույն ՄԱԿ-ի աշխատանքն է, մյուսը Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների դատարանը, չէ՞։ Ստրասբուրգի դատարանը այս պահին ամենաարդյունավետ մեխանիզմներն է ռազմագերիների իրավունքների պաշտպանության հարցերում։ Ես չեմ ասում, որ իհարկե արդյունավետությունը մենք ակնկալում ենք հենց այս պահին լուսվի խնդիր, ասենք դա անմիջապես գերիներին, հա, վերադարձվի։ Բայց գերիների իրավունքների պաշտպանության մեխանիզմ այլ մարդկությունը չի որինել մինչև հիմա։ Պարոն Սակունց, ինչ պետք է երևակայություն, եւ մենք որը որ կարողանում ենք օգտագործել կիրառեն, նայել արդյունք տալիս է։ Բայց այստեղ մի հատ ուրիշ հարց կա։ Եկեք մի հարց տամ, դուք էլ կանդրադառնաք այդ հարցին։ Ինչ պետք է եզրակացնի Հայաստանի քաղաքացին այս պատերազմի արդյունքում ձեր բարերով բերեմ։ Դիկտատոր Պուտինի ռեժիմը օգնեց մեզ ողջ մնալ Արցախում, իսկ ժողովրդավար մարդու իրավունքներ պաշտպանող Արևմուտքը մեզ թողեց առանց որևէ օգնության բրիտանական նավերը որը թեև դուրս է եկել Եվրամիությունից, բայց չբարձրացան հայկական լեռները։ Ուրեմն ունեք ինչ-որ բան այս սահմանման դեմ։ Տեսեք ոնց է։ Իհարկե ունեմ ես կասեմ։
Նախ առաջին այդ բրիտանական նավերը, որ բարձանում են, թե չեն բարձանում, դա այն ժամանակ էր, որ Հայաստանն որպես պետություն գոյություն չուներ, եթե հիշում եք։ Նկատի ունեմ 17 տարի սկիզբ եւ 17 տարի վերջ եւ 27 տարի սկիզբ, այո, այն ժամանակ համայնք էր։ Երբ որ մենք փորձում ենք հանդես գալ որպես համայնք, ապա միշտ համայնքը փնտրում է փրկիչ։ Եթե դու փորձում ես հանդես գալ որպես պետություն, ոչ թե անունով պետություն է, այլ իրական պետություն, բովանդակային, ապա դու ձևավորում ես քո կամ որոշում ես քո գործընկերներին ելնելով քո պետական շահից։ Ես բերում եմ հասարակական հնարավոր տրամադրությունները։ Ուրեմն հասարակական հնարավոր տրամադրությունները ձևավորվում են պետական մարմինների քաղաքականության շնորհիվ արդյունքում։ Եթե պետությունը, եւ այստեղ շատ կարեւոր հարց է, ինչ որ այս վերջի առաջի զինադադարից հետո ինչ մեխանիզմներ ձևավորել ես կամ ինչ մեխանիզմներ ձևավորվել են, այդ մեխանիզմներն էլ հիմա դեռևս որոշիչ են։ Եվրամիության հետ մենք ունենք համաձայնագիր, 17-ին կնքված մարդու իրավունքները խրախուսում ժողովրդավարությունը։ Մենք ռազմական համագործակցության, Եվրամիության ընդհանրապես ռազմական կառույց չէ։ Չէ, մենք ասացինք, որ ռազմական աջակցություն չենք սպասում։ Չէ, չէ։ Եվրամիությունը ուրեմն, պարոն Սարգսյան, դուք իրավապաշտպան եք, Եվրամիությունը ուրեմն դնում է տարբերություն, եթե ՀՀ ճանաչված սահմանների նկատմամբ կարող են ինչ-որ բան ասել, եթե Արցախում է, ոչինչ։ Դա կապ չունի, ուրեմն տեսեք, Եվրամիությունից մենք ակնկալում ենք պատժամիջոցներ Իլխամ Ալիևի, ուրեմն, ռեժիմի եւ Էրդողանի ռեժիմի նկատմամբ։ Ինչու՞ չի լինել։ Որը ով ասել որ չի ընդունում։ Դա չի լինելու բան։ Բայց ի՞նչ ջանքեր են գործածել, որ դա լինի։ Խնդիրը սրա մասին է խոսքը։ Մենք ինչ ենք արել այդ ուղղությամբ միջազգային այդ նույն մարմիններում, մեր քվեարկություններով, մեր դիրքորոշումներով։ Հասկանու՞մ եք ինչի մասին է խոսքը։ Այսինքն, եթե ես քվեարկել եմ կամ իմ դիրքորոշումը ներկայացրել եմ այն առումով, հա, որ միանշանակ չեմ ընկալվել, որ այդ արժեքների, այսինքն բռնապետական կառավարման, որը մարդու իրավունքների արժեքներին հակացուցված է եւ դեմ է, իմ դիրքորոշումը հստակ չեմ ներկայացրել, ապա բնականաբար ես չէի կարող ունենալ ռեսուրս, դիվանագիտական ռեսուրս եւ խնդիր նպատակ դնելու, որպեսզի կարողանայի այն կառույցները, որտեղ կարևորում են այդ մարդու իրավունքները, այդ կառույցների կողմից համապատասխան պատժամիջոցներ կիրառվի կամ այդ ուղությամ ջանքեր գործադրեն, որպեսզի կիրառվի բռնապետական այդ ռեժիմների նկատմամբ։ Հասկանու՞մ եք ինչ ասում եմ։ Սա մեկ օրվա ընթացքում, երկու օրվա ընթացքում կամ թեկուզ մեկ ամսվա ընթացքում դու չես կարող լուծել, բայց դա չի նշանակում, որ պետք է հրաժարվել այդ քայլերը կատարելուց։ Նայեցեք, բայց ես որպես Հայաստանի քաղաքացի եզրակացնում եմ, որ Եվրամիությունը ամենևին էլ իր հռչակած արժեքներին հավատարին չէ եւ ընտրողաբար հետևում է իր շահերին։ Ոչ մեկը սկուտերի վրա չի տրամադրելու քեզ, ասի թե գիտեք, խնդրեմ վերցրեք։ Սա է ընդհանուր։ Եթե դու դիմում չտաս եվրոպական դատարան, քո դիմումը չի կարա քննարկել։ Խոսքը քաղաքական աջակցության մասին։ Ես մեխանիզմի մասին եմ ասում։ Եթե դու չես աշխատում Եվրոմիության հետ այդ առումով, չէ՞, դու Եվրոմիության հետ միշտ դրել ես մեկ խնդիր, ցեղասպանության խնդիրը։ Դու հանդես չես եկել որպես պետություն, ընդհանրապես այս վերջի երկու տարինա, չէ՞, Թավշյա հեղափոխությունը, թե որ ժողովրդավարական զարգացման փուլ ենք մտել։ Միջև այդ մենք այդ ժողովրդավարական զարգացման վիճակում մեր չէին, չէ՞, վերջին հաշվով։ Դե հիմա մենք ժողովրդավարացել ենք, փողոցի ենք, բայց երկու տարվա ընթացքում հնարավոր է անել, թե չէ, դա այլ հարց է, փոխելու այն 20 տարվա աշխատանքը, քաղաքականությունը այն կառույցների, որոնցից դու ակնկալում ես ինչ որ համագործակցություն կամ վարքագից բռնապետական ռեժիմների նկատմամբ սանկցիաներ կիրառելու առումով, երբ որ դու ինքդ որպես ժողովրդավարական պետություն այդպես չես ընկալվել, հասկանալի է, ինչ մասնակցում ենք։ Հիմա ընկալվում ենք, հիմա ընկալվում ենք, հիմա դու ընկալվում ես եւ հիմա պետք է աշխատել։ Ես հասկացի, որ չեք աշխատում, աշխատանք կատարում եք, թե ոչ։ Տեսեք, մենք դա չգիտենք, պարոն Սարգսյան։ Չէ, ներողություն, ի՞նչ անժամ չգիտեմ։ Մենք չգիտենք, բայց մենք պետք է իմանանք, մենք պետք է վստահ լինենք, որ այդ աշխատանքը կատարվում է։ Սրա մասին է խոսքը, որտեղ պատրիարզմի ամբողջ ծանրությունը չի կարող ընկնել միայն
զինծառայողների վրա եւ երիտասարդների վրա, հասկանում եք ինչ կա։ Այսինքն մեր այս գոյաբանական, այսինքն մեր այս ցեղասպանություն իր բովանդակությամ հանդիսացող գործողությունը չունի միայն ռազմական կոմպոնենտը, որպես այդպեսին կանխելու, դա համար անհրաժեշտ է նաեւ բավական լուրջ դիվանագիտական աշխատանք, որի մասին մենք խոսում ենք, չէ՞ հիմա։ Եվ ասում եմ, թե չի անում։ Ես էլ ասում եմ, թե սկուտերը չի տրամադրելու։ Մենք որպես այդպեսին չենք եղել, որի հիմա վրա կարողանանք այդ պահանջները ներկայացնենք։ Ես գիտեմ, թե ինչու մարդ չի եղել, որովհետև մենք գտնվել ենք այդ նույն զոնտի տակ, մեր անվտանգության ամբողջ համակարգը, տնտեսական ամբողջ համակարգը, ռազմական ամբողջ համակարգը, ենթարկացել ենք մի պետությանը։ Եվ հիմա ասում եմ, թե բա տեսակ է, հա ինչ ստեղծել ես, նաև դիմում ես։ Կան արժեքներ, որոնք այսպես դաշինքներ չեն ճանաչում, ուրիշ հարցեր տալիս բաշխած։ Ոչ, տեսեք ոնց է, տեսեք մարդու իրավունքները չեն ճանաչում որևէ սահմանը։ Ես ասեցի, մարդու իրավունքների հումանիտար աղետ է Արցախում, Եվրամիությունը ինչ է անում, պարոն Սահակյան։ Եվրամիությունը ինչ կարող անի։ Ռուսաստանի Դաշնությունը այսօր հումանիտար բեռ է ուղարկել։ Ուրեմն ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունը ներողություն, ամենատարբեր երկրներից Եվրամիությունը որպես կառույց գոյություն ունի այսօր։ Նորվեգիան, հա, մեզ համար Նորվեգիան հումանիտար օգնություն է տրամադրում, աշխարհի տարբեր երկրներից են, ուրեմն հումանիտար օգնություն։ Այն հարցը, որ դու օրինակի համար կարող ես հարցնել, իսկ մենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը հումանիտար աջակցության կամ հումանիտար ծրագրերի ներգրավելու ուղղությամբ ի՞նչ ջանքեր է գործադրում էլի այդ նույն միջպետական կառույցների հետ։ Հասկանում եք ոնց է, որովհետև ես նույնիսկ հիշում եմ առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ պատերազմական գործողությունների ժամանակ ՄԱԿ-ի փախստականների միջազգային ուրեմն հանձնակատարի հետ աշխատանք կատարվում էր, համաշխարհային բանկի հետ աշխատանք կատարվում էր, ուրեմն նույն Եվրոմիության, այսինքն տարբեր երկրների հետ հումանիտար օգնության, որտեղ այն ժամանակ նույնիսկ նաև երկաշարժի, հա, հետևանքները ունեն, հումանիտար բազմազան ծրագրեր ներգրավում էր պատերազմի ժամանակ Հայաստանում, ինչի շնորհիվ, գիտեք, որտեղ Հայաստանը համարվում էր ժողովրդավարական կղզիա։ Մեր ժամանակը սահմանափակ է, պարոն Սահակյան, մեր ժամանակը սահմանափակ է, բայց ցավոք սրտի խնդիրները սահմանափակ չեն։ Ուղղակի այստեղ մի բան կա։ Այս պատերազմը ես ուզնայի հետևալը։ Այս պատերազմը պետք է լինի վերջին պատերազմը։ Մենք ունենք այդ խնդիրը, այդ նպատակը ձևակերպելու մերից փորձը հանդինս առաջին պատերազմին։ Առաջին պատերազմը, երբ զինադադարը կնքվեց, այդ զինադադարից հետո ինչ որ կառուցել ենք, ոչ միայն երկրի ներսում, այլ նաև արտաքին հարաբերություններում, այդ դրանց հետևանքն է, որ այս հերթական այս մեծ պատերազմը եղավ։ Վերջին ասելով ինչ կկատեմ եք, երբ ասում եք վերջին պատերազմ։ Այո, որտեղ այս պատերազմում պետք է հստակ ձևակերպվի Հայաստանի պետության շահը, ոչ թե այլ պետության շահերը հաշվի առնելու, թե Ադրբեջանի նկատմամբ կլինի վերահսկողություն, թե չի լինի, դե կներեք, դա իմ խնդիրը չի։ Իմ խնդիրն է, որ այս Հայաստանի Հանրապետության պետական շահը լինի առաջնային, եւ մի հատ այս հռետորական հարց։ Այս պատերազմի հետ կապված, այսպես պատկերավոր ասենք, Թեհրանի կոնֆերանս ասածը։ Գիտեք, երկրորդ համաշխարհային միջև պատերազմի ավարտը Թեհրանի կոնֆերանսը 43 թվականին արդեն կայացավ։ Այդ Թեհրանի կոնֆերանսում Հայաստանը պետք է ներկա լինի, սրա մասին է խոսքը։ Ոչ թե Հայաստանի փոխարեն պետք է լուծեն մեր պետական շահերը, հետո նորից մնանք այդ նույն ուրեմն որոշումների ապցանության տակ ու ռիսկի տակ, որ հետո ուրեմն նորից ունենանք։ Ոչ, Հայաստանի Հանրապետության պետական շահը, Արցախի պետական շահը պետք է հստակ լինի, եւ սա է այն լեզուն, որով դու պետք է խոսես, ոչ թե անընդհատ այն վիճակում լինես, որ եկեք փրկենք։ Իսկ որպես պետություն կարուսել ես այն պետությունը, ես օրինակ միշտ բերում եմ Իսրայելը, նույն ընդհանրապես այդ գործը բացի եթե հաշվի առնենք Լիբանանը, հա, ասենք թե մեր համար է դառնենք բանը Վրաստանը, բայց կարողացել է չէ՞ ուժ այդ պետությունը ինչի հաշվին հզորանալ, որ հիմքում իր հարաբերությունների հիմքում ձևակերպել է Իսրայելի պետական շահը եւ Իսրայելի քաղաքացիների ուրեմն անվտանգության շահը, ցեղասպանվելուց պաշտպանելու շահը, հա, եւ ինքը դրա հետ պատմության ընթացքում հանրապետականության հետ ունեցել հարաբերություններ, ձեր չի տվել փոխելա հարաբերությունների հետ, ադեկ տարբեր երկրների հետ։ Այսինքն ես էս սրա մասին եմ խոսքը, որ դու քո անվտանգությունը ձևակերպես ոչ թե ելնելով այլ պետության անվտանգության շահերի համադրելով, այդ քո հենց անվտանգության շահի շահ ձևակերպես
տարբեր պետությունների հետ համագործակցությունը զարգացնելու շատ ուրեմն միջոցով։ Ավարտելով զրույցը պարոն Սաքունց, կխնդրեմ շատ կարճ անդրադառնալ այս թեմային, չէին կարող շրջանցել, պատերազմը գրեթե բոլորը ապրում են առաջնագծով, այնտեղից եկած լուրերով, փորձում են ինչ-որ տարբեր ձև աջակցել զինծառայողներին, բանակին, գիտենք թիկունք այսօրերին ինչպես է աշխատում, բայց ստացվել է այնպես, որ կան շերտեր, կան գործիչներ, կան շրջանակներ, որոնք նույնիսկ այս պարագայում, երբ միասնություն է, մեր հասարակական համերաշխություն է անհրաժեշտ, արհեստական թեմաներ են դաշտնետում, հներ, նորեր, սևեր, սպիտակներ, չգիտեմ, քաղաքացիությունը կամ չգիտեմ այլ քաղաքական շրջանակների են պիտակներ կպցնում, այ դուք ինչպես, ինչ գնահատական ունեք, սրան ինչու է նման թեմա արծարծվում ընդհանրապես։ Գիտեք, ես կարող եմ ասել, որ երկրիքանի ուղուսին կա նախ առաջերտի իրավապաշտպանությունը գոյություն ունի միայն պետության պարագայում։ Այսինքն, եթե որ մենք խոսում ենք մարդու իրավունքների պաշտպանության մասին կամ խնդիրների մասին, դա ենթադրում է հարցեր ձևակերպել, պետք է որպեսզի պետական մարմինները գործեն արդյունավետ, չէ՞, և օրենքի գերակայության սկզբունքին համապատասխան։ Դա հասկանալի է, մեր հասարակական մտնոլորտը։ Դա հասկանալի չէ։ Երբ որ իրավապաշտպանությունը փորձում են որակել որպես պետությունը քայքայող, ապա ես պետք է ասեմ, որ հենց իրավապաշտպանությունն է, մարդու իրավունքների պաշտպանությունն է, որը բերում է պետության ուժեղացմանը, հանձինս պետական մարմինների պատասխանատվության, որակյալ կառավարման ձևավորմանը իր քաղաքացիների նկատմամբ պարտավորությունը կատարելու։ Միայն դժողում են բռնապետական և ավտորիտար կառավարման աջակիցները, որտեղ մարդու իրավունքների պաշտպանությունը ուղղված է բովանդակային տեսակետից ավտորիտար կառավարման դեմ։ Միայն այդ տեսակետը ունեցողներն են, որոնք հանձինս քաղաքացիական ու իրավապաշտպանների գրտեսում են իրենց ճշնամուն։ Ինչու պատերազմի շրջանում այդ գործունեությունը տանում։ Որովհետև հենց որ, որովհետև իրենք չեն հրաժարվել իրենց ուրեմն մտադրությունից, իրենք չեն ուզում Հայաստանի Հանրապետությունը լինի այնպիսի պետություն, որի հիմքում դրված լինի իր քաղաքացու անվտանգության շահը, և այդ անվտանգության շահը, նրա նկատմամբ պատասխանատվությունը գործի բացարձակապես Հայաստանի Հանրապետության պետական մարմինների քաղաքականության շրջանակում, այսինքն մեր անվտանգության խնդիրը պետք է լուծենք մեր պետության միջոցով։ Այդ կերպ մտածողություն ունեցողները այդ պատասխանատվությունը ոչ միայն չեն ուզում, որ լինի, այլ նաև իրենց իշխանության գոյության կամ իրենց տեսակետից կառավարման հովանավորը միշտ տեսնում են դրսում, որտեղ փոքր երկրների դեպքում է այդ դեպքում, կամ էլ փորձում են Հայաստանը լոկալացնել, եվ հիմա տեսեք այդ դկրտումները, արժեզրկել, գիտեք, երբ որ տարիներ շարունակ արժեզրկել են միջազգային կառույցները, ովքեր են արժեզրկել, ավտորիտար ռեժիմ ունեցողները, հետևողականորեն իրենք փորձել են հանրային տրամադրություններով ապատեղեկատվության, ուրեմն տարբեր նույնիսկ դիվերսիոն, ֆինանսական և այլն արդյունավետությունը նվազեցնել, հանրային ընկալումներում բացասական վերաբերմում ձևավորել, և հիմա այս կրիտիկական պահին ասում են, տեսնում եք, որ արդյունավետ չէ, և որ դուք եք փչացրել, դուք եք նպաստել այդ փչացմանը, որտեղ ձեր շահի չի բխել դրանց ուրեմն արդյունավետ լինելը, հասկանալի, և մենք իհարկե, մենք Հայաստանի Հանրապետության այստեղ տեսլականը, որտեղ խնդիրը մենակ պատերազմի ավարտը չի, պատերազմը այսպես այնպես ավարտվելու է, և դրան որևիցե կասկած չկա, և դա լինելու է այս դեպքում են, որ հայտնի հաղթելու ենք, հա, բայց այս հաղթանակի ամրագրումը, ինստիտուցիոնալությունը պետք է լինի այն տեսլականի տեսակետից, որ վերջնական արդին Հայաստանը որպես արդյունավետ կառավարման, իրավունքի գերակայության կառավարման և քաղաքացիների առջև ուրեմն պատասխանատվություն ունեցող իշխանություն ունեցող, հա, կառավարում ունեցող պետություն են ձևավորելու, որը արդեն ինքը միավոր է դառնալու, պետք է միավոր հանդես գա միջազգային հարաբերությունների մեջ, և ոչ թե այս կամ այն պետության շահերը սպասարկողի դերում, այլ միայն քաղաքացի և պետության շահերը սպասարկողի դերում, սա է կարմիր գիծը, այսպես տերմինը եթե օգտագործենք, որը տարանջատում է
մեզ եւ այդ այսպես կոչված նախկիններին։ Իսկ նա հարց. Ո՞վ է պետության մասին այդ դեպքում մտածողը։ Դուք թե մենք։ Ո՞վ է ավելի շատ շահագրգիր, որ պետությունը կայանա։ Դուք թե մենք։ Եվ այս պայմաններում նման խոսակցության ծավալները համարում եմ քայքայիչ, կազմականդող եւ բացարձակապես անպատասխանատու ռազմաճակատի առաջնագծում գտնվող այն մարդկանց հանդեպ, որոնք ես ձեզ վստահեցնում եմ, որ ես զանգել ստանում, չէ՞, վերջնաշոր կամ կա, որոնք հենց այդ հարցը դնում են դիվանագիտական բնագավառում, աշխարհի հետ աշխատելու հետ կապված անհրաժեշտությունը, եւ ես ասում եմ, իհարկե հարցերը ուղղված է թե Հայաստանի Հանրապետության կառավարությանը, եւ թե նաեւ դիվանագիտությանը, որը պետք է աշխատեցնի միջազգային այդ մեխանիզմները, աշխատեցնի նկատում ջանքեր գործադրի, հենց հիմա պետք է ձևավորի, որ մենք որպես միավոր ենք, մենք սպասարկող չենք որևիցե մեկի շահերի, մենք միայն մեր շահերի սպասարկողն ենք։ Շնորհակալություն։ Հիմնված մարդու իրավունքների եւ հիմնված ժողովրդավարական արժեքների վրա։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Factor TV-ի հարցերին պատասխանում էր Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցը։